Mukuchan, MPS Tatsvets Vor, Arzadermane Ipatashan, Hosetsik, Chori Mastov Kiber Ramvatangutian Masin, Eskat Sankanam Vor Hoseng, Antrakan Gorzan Tatsneri, Amvatangutian Masin. Arzere Setevial Kirkadzeva Kirpem. Dugzer Yerkaramia, Bavakanin, Metsportsov, Ashkatankain Gorzuneutian Antatskum, Kahishek Midebk, Vor Teakan Inknakaravarman Marmani, Hamainki Intrutsun Teriunena, Întrucunerea avartven, baiți MPS inșpes vartenisum, ait pe sugaki, hogen vor întrvi ca capet. Vosticana ca nu jergan, e vailen, e nachin ca capet ne lasi, vor eta meni cinc na cazma kirpe. Că ișec țer, corțuneuțean în tațcum depc, ai pe sinșpes, vanadzor ha mai încume. Vor te mite națun întrvi, Baiți ai întrveluți heto an mici pe scala n-a vorbi, baiți hai tar ar vi vor ait, men crea ca în gorza arut să link mier cu ire ca mi s-ar raci, baiți tenți ce inkzer pa calum cala n-a vorum, spasume ink de nain kinci linii, u heto te tenți voroșen cala n-a vorun, u mingi o răzmena cala n-a vorbat, ava caninel, stați fuma, vercina ca nir gorza arut nere, cira ca n-ați rați. Că ișec tep, corinac, inci teri uneța, vedi ha mai încun. Ai simt că Că hei, gorzuneuțean întațicum etarchire arțioc năman nevelluțițiun catarvele tevoci, vor orina Kishanakan tehnațiun masnacții intruțiunerici, ahti intruțiunere, un baiți carogana cazma gherpi vor intruțiunere arțiucnere tapalven, că în stipfați linii arta hert nor intruțiun nu inha mai cum nășanaki, et întațicum vor pe spaștona catar nășanak vei ai împartvați tehnațiun, vor inca eto cazma gherpi intruțiunere, uet intruțiunere un ahti. Արդյոք կհիշեք դեպք, որ տեղական ինքնակառավարման մարմնի ընտրությունների շրջանակներում Քարոզարշավին մասնակցի պաշտպանության նախարար. Այս մի քանի հարցերին երևի որ պատասխանեք պարոն Մուկուչյան արձագանքով որոշ այլ հանգամանքներ էլ կուզեմ բարձրաձայնել, բայց մինչ ձեր պատասխանը ուզում եմ նաև առիթից օգտվելով ֆիքսենք, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովը այն միակ պետական մարմինն էր, որ ընտրությունների արդյունքների հրապարակումից հետո, մանդատների բաշխումից հետո արձանագրել էր, որ պատգամավորի թեկնածու և արդեն մանդատ ստացած պատգամավոր կարգավիճակները, դրանք տարբեր կարգավիճակներ են։ Դա ասել էր դատախազությունը, դատախազությունը դա Դե բոլոր դեպքերում երևի չէր նկատել, բայց ամիսներ անց սահմանադրական դատարանը նշվածը արձանագրեց։ Այդ առումով էլ կարևոր եմ համարում ԿՀ-ի այդ որոշումը։ Շնորհակալություն, դուք պատասխանեք, հետո արձագանք։ Շնորհակալություն, նախ ինչ վերաբերում է ուրեմն տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների հետ կապված փորձի, այսպես փորձի շելոն, ես արդեն իմ խոսքում նշեցի, որ ներդրվեց նոր մեխանիզմ ըստ էության, որով առաջին անգամ իրականացվեցին համամասնական ընտրակարգով ընտրություններ, որովհետև միշտ այդ տեղի էին ունենում մեծամասնական ընտրակարգով ընտրություններ եւ համայնքի ղեկավարը եւ ավականին ընտրվում էին ուղագի եւ նրանց ընտրության արդյունքները արձանագրվում էին տարածքային ընտրական հանձնաժողովների որոշումներով եւ տարածքային ընտրական հանձնաժողովների որոշումներից հետո նրանց տրվում էին մանդատներ եւ նրանք իրականացնում էին իրենց գործառույթները։ Թերևս սա առաջին դեպքն է մասշտաբային առումով, ինչպես նշեցի, երբ տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններն իրականացում են համամասնական ընտրակարգով։ Ընտրական հանձնաժողովները համամասնական ընտրակարգով իրականացնում են ընտրության արդյունքների ամփոփում, ընտրության արդյունքների ամփոփման արդյունքում ուրեմն կայացվում են որոշումներ մանդատների բաշխման մասին, տրամադրվում են այդ մանդատները ընտրական օրենսգրքին համապատասխան շեմերը հաղթահարած կուսակցություններին, որից հետո ընտրական հանձնաժողովները այլևս որևէ գործառույթ չունեն, եւ նրանց գործառույթները առաջանում են միայն մանդատների փոխանցման հետ կապված, որը բոլորովին այլ գործառույթ է, անգամ դադարեցումը լիազորությունների կենտրոնական ընտրական հանձնաժողովի գործառույթ կամ տարածքայինի չի հանդիսանում։ Մանդատը դադարեցում է, հանձնաժողովը մանդատը տրամադրում է այլ սովյետի։ Եվ հետեւաբար այս տեղի ունեցած ընտրությունների պարագայում ընտրական հանձնաժողովների գործառույթների տիրույթը ավարտվում է, երբ կայացվում է որոշում, որով տրամադրվում են մանդատներ, որից հետո արդեն տվյալ ավականի
անդամները, ավականիները կազմակերպում են իրենց նիստերը, դրանց ընթացքում ընտրվում են համապատասխան համայնքների ղեկավարներ, բայց այս գործառույթների իրականացման տեսանկյունից կենտրոնական ընտրական հանձնաժողովը որևէ գործառույթ չունի։ Եվ հետևաբար, եթե խոսքը վերաբերում էր նախկին փորձով, ուրեմն հիշելուն եւ դրանք այսպես համեմատելու ներկա փորձի հետ, ուրեմն նշեմ, որ նախկին նման փորձ ուղղակիորեն չկա, որովհետև օրենսդրությունն է այլ եղել, իսկ ինչ վերաբերում է նոր իրավակարգավորումներին, ապա նոր իրավակարգավորումների համաձայն հանձնաժողովի գործառույթը ավարտում է ստեյցյան մանդատների տրամադրմամբ։ Ինչ վերաբերում է քաղաքական պաշտոն զբաղեցնող անձանց կողմից ընտրական գործընթացներին մասնակցելուն, ապա հիշյալ հարցադրումները ընտրական հանձնաժողովների կողմից ուշադրության առարկա են հանդիսանում այնքանով, որ հիշյալ անձի կարող են մասնակցել ընտրական գործընթացին, օրենքը նրանց թույլ է տալիս թե ոչ, եւ եթե թույլ է տալիս, ապա ինչ ձևաչափով, ինչ շրջանակներում, ինչ ուրեմն մեխանիզմով եւ այլն։ Սա է դառնում հանձնաժողովների ուսումնասիրման առարկա, եւ եթե քաղաքական կամ հայեցողական պաշտոն զբաղեցնող անձը իրականացնում է օրենքի դրույթների խախտմամբ իր քարոշչությունը եւ այլն, այստեղ է որ միայն օրենքը նախատեսում է հանձնաժողովների միջամտություն, իսկ մնացածը յուրաքանչյուր այդ թվում նաեւ անձ, այդ թվում նաեւ քաղաքական եւ հայեցողական պաշտոն զբաղեցնող օրենքի պահանջների հաշվառմամբ եւ օրենքով թույլատրելի մեխանիզմներով կարող է իրականացնել իր քարոշչությունը։ Շնորհակալություն, խնդրեմ։ Շնորհակալություն, պարոն Մուկուչյան։ Իհարկե դուք ըստ էության շրջանցեցիք իմ հարցադրումներին ուղիղ պատասխաններ տալուն։ Դուք կարելի ասել որպես հիմք ընդունեցիք այն, որ տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների մոդելի որոշակի փոփոխություն է տեղի ունեցել, բայց ես համոզված եմ, որ կարելի ասել համամասնական կամ այլ ընտրակարգի կազմակերպման տեսանկյունից հարցադրման բովանդակության իմաստով տարբերություն չկա, որտեվ իրականում իմ հարցը հետևյալն էր. օրինակ, եղել է ձեր գործունեության ընթացքում իրավիճակ, որ համարենք դիմում ոչ համամասնական եղանակով ընտրվեր քաղաքապետ, բայց այդ ընտրելուց հետո իրան կալանավոր են, կամ օրինակ ընտրություններ լինեն, ավարտվեն, բայց դրանից հետո օրինակ թույլ չտան իշխանամերձ կամ իշխանության կարգավիճակից հանդես եկող, որտեղ բոլոր դեպքերում օրինակ Վարդենիսում ոստիկանության ռեսուրսը, որ մարդը կարողանում է ինքը դա կազմակերպի ու հպարտորեն դա ասի, դա ստացվում է որոշակի լծակներ են, էլի դրա համար պետք լինում։ Հիմա օրինակ տենց իրավիճակ կհիշեիք, որ լիներ ժամանակին։ Եվ այստեղ կարևոր է շատ, որ բոլոր դեպքերում այս հարցադրումը մենք խոսում ենք այն նախկին ժամանակահատված ժողովրդավարական շատ ցածր մակարդակի եւ հիմիկվա ներկայիս ժողովրդավարության բաստիոնի մակարդակի մասին, որտեւ այդ ներփությունն էլ է բավականին կարևոր։ Պարոն Մուկուչյան, նաեւ իհարկե ես շատ կուզենայի, որ դուք անդրադարձ կատարեիք հատկապես Վեդի համայնքի իրավիճակին, որտեւ ես իմ համեստ ուսումնասիրությունը կատարելով ես չեմ հիշում մի դեպք, որ իրականում ընտրության արդյունքների հրապարակումից հետո, ԿՀ-ի կողմից իր գործառույթների ավարտից հետո ստեղծվի այնպիսի իրավիճակ, որ ԿՀ-ն ստիպված լինի նորից իր գործառույթները իրականացնի, դրանից բխող նաև կազմակերպչական բոլոր այդ ծախսերը կատարի։ Արդյոք առհասարակ այդ նախադեպը, որը ստեղծվեց, որը կարծում եմ որևէ մի դրական ազդակ ընտրական պրոցեսին, ընտրողների կամքը հաշվի առնելու տեսանկյունից չի ունեցել, բայց արդյոք դա պատշաճ վելույթության առարկա հանդիսացել է, թե ոչ։ Շնորհակալություն։ Ես ըստ էության ոչ թե անդրադարձ չկատարեցի կամ ինչպես դուք նշեցիք, փորձեցի չպատասխանել հարցերին, ես հարցերին պարտավոր եմ անգամ անդրադառնալ որպես կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ, կենտրոնական ընտրական հանձնաժողովի ներկայացուցիչ, այն լիազորությունների տիրույթում, որն ունի կենտրոնական ընտրական հանձնաժողովը, եւ թերևս այդ լիազորությունների տիրույթում է, որ ես իրավասու եմ պատասխանելու հարցերին, որովհետեւ այժմ ներկայանում եմ ոչ թե հանձնաժողովին քաղաքացի, այլ որպես հանձնաժողովի նախագահ։ Եվ այդ առումով ես փորձեցի փաստել այն լիազորությունների տիրույթը, որն ունի հանձնաժողովը։ Հիմա կոնկրետ հարցի հետ կապված մեծամասնական ընտրակարգով եղել է արդյոք նման դեպք։ Գիտեք, նախկինում մոտ
900 համայնքներում տեղի էին ունենում մեծամասնական ընտրակարգով ընտրություններ, ես գործնային գործնական ընթացքում երկու անգամ ուրեմն մասնակից եմ եղել կազմակերպման նմանատիպ ընտրությունների եւ այդ մեծ ծավալի թվով համայնքներում եղել են եւ նման տեղեկատվություն անկեղծ ասած երբեւե չի ուսումնասիրվել տեղեկացված չեմ եւ չեմ կարող ես պայն պատասխանել եթե կա նման անհրաժեշտություն կփորձեմ մեր կենտրոնական ընտրական հանձնաժողովի մարկա տեղեկատվության հիման վրա ուսումնասիրել եւ եթե կգտնեմ որևէ դեպք ես կիրազեկեմ այդ մասին ինչ վերաբերում է վեդի համայնքի հետ կապած նո վեդի համայնքի հետ կապած տեսեք տեղի էր ունեցել նորից ընտրություններ հանձնաժողովները իրենց գործառույթը ավարտել էին մանդատները բաշխել էին մանդատները տրամադրել էին իդեպ ճիշտ այնպես ինչպես մնացած բոլոր խոշորացված համայնքներում մանդատները տրամադրել են որից հետո ձևավորված ավագանիները գնացել են իրենց առաջին նիստերի իրականացմանը եւ այս պարագայում իրականացված առաջին նիստի արդյունքում ձևավորվել է մի իրավիճակ որը նորից ուրեմն նախատեսվում է, սակայն արդեն այդ իրավիճակի հանգուցալ լուծումը ոչ թե ընտրական օրենսգրքով, այլ օրենքով, որ եթե չի կայանում այդ նիստը եւ այլն, ապա դրանից հետո որոշակի մեխանիզմներ, որի հանգրվանում տեղի են ունենում նոր ընտրությունների նշանակումներ։ Հենց նշանակվեց նոր ընտրությունը, այսինքն ընտրությունը նշանակողը կենտրոնական ընտրական հանձնաժողովը չէ եւ ընտրությունը նշանակող մարմինն է, որ գնահատելով ուրեմն համապատասխան իրավական հիմքերը նշանակում է իրականացնում ընտրության։ Ընտրությունը նշանակվել է այդ որոշումը ման իրավաչափության հետ կապված վիճարկում որևէ չի եղել, իսկ ընտրական հանձնաժողովները պարտավոր են հիշյալ որոշման պայմաններում կազմակերպել ընտրությունները։ Այսինքն սա է այն ամբողջ մեխանիզմը, որի տիրույթում գործում են ընտրական հանձնաժողովները։ Ինչ վերաբերում է մեր գործառույթների մասով, ես նշեցի, որ այդքան համայնքում տեղի ունեցան ընտրություններ համամասնական ընտրակարգով, մենք ունեցանք արդյունքի վիճարկում ընդամենը 3 համայնքների հետ կապված, բազմաթիվ վերահաշվարկներ, որոնք իրականացվել են, մանդատների տրամադրում եւ այլն, եւ ընտրական հանձնաժողովների գործառույթների, այսպես ասենք, դատական վիճարկումներ եւ այլն, որոնց արդյունքում կպարզվեր, որ այդ ընտրությունը անվավերաճանաչվում, չգիտեմ, մեղավորությամբ եւ այլն, նմանատիպ հանգամանքներ մենք առ այսօր չունենք։ Իդեպ պետք է համայնքի հետ կապված էլ մի փոքր տեղեկատվություն ցանկանայի տրամադրել, տեսեք, կիրակի օրը տեղի են ունեցել ընտրություններ, ամբողջ նախընտրական քարոշչության ընթացքում որևէ դիմում բողոք հանձնաժողով չի ներկայացվել, ոչ կենտրոնական, ոչ տարածքային։ Կիրակի օրը տեղի ունեցած ընտրությունների արդյունքում տարածքային ընտրական հանձնաժողով ոչ մի գրավոր դիմում բողոք չի ներկայացվել։ Ընդամենը 28 տեղամասերից 10-ը գրառում 9 տեղամասերի մատյաններում։ Ոչ մի տեղից չի եղել որևէ մեկ ահազանգ, որ ցանկանում ենք գրառում կատարենք խախտման վերաբերյալ, սակայն մեզ հանձնաժողովները թույլ չեն տալիս։ Ոչ մի վերահաշվարկի դիմում, ոչ մի տեղամասում քվեարկության արդյունքն անբավեր ճանաչելու վերաբերյալ դիմում չի ներկայացվել 3 էր վերջնաժամկետը։ 3 անգամ այս նոր օրենքի կիրառման համատեքստում 3 տեղամասերում, չնայած դիմում չկա, բայց ըստ նոր օրենքի պարտավոր է 3 տեղամասերում իրականացնել վերահաշվարկ վիճակահանությամբ։ Ժամը 11-ին 3 օրենքի ուղղակի գրած նորմի համաձայն վիճակահանությունը կատարել ենք, որևէ կողմից, որևէ թեկնածու, լիազորված անձ, դիտոր, ԶԼՄ ներկայացուցիչ անգամ չի եղել այդ նիստին։ Ժամը 2-ից մեկնարկեց 3 տեղամասերում վերահաշվարկի աշխատանքները։ Միայն կողմերից մեկը եւ այնэл, եթե այսպես անկեղծ շատ ձևական մասնակցություն էր ապահովում այդ նիստին։ Ուղղակի ներկայացուցիչը եկավ, մի քանի ժամ ներկա գտնվեց ու դուրս եկավ։ Այսինքն անգամ այս գործընթացի նկատմամբ, եթե լիներ որոշակի անվստահություն, պետքա որ լիներ ուրեմն հետաքրքրություն, նիստին մասնակցություն եւ այլն եւ այլն։ Այսօր լրանում է այլանձի փոխարեն դիմում ներկայացնելու հետ կապված ժամկետը, մինչ այս պահը, մինչև նիստի մտնելը ես իրազեկվեցի, որ նման դիմումներ դեռևս չունենք։ Քվեարկության օրվա հետ կապված էլ ուրեմն սարքերով քվեարկության կազմակերպում, որտեղ բոլոր տեղերում սարքեր են ունեցել տեղադրված, բոլորը աշխատել են ոչ միայն վերջ, ընդհանրապես ունեցել ենք 3 դեպք, երբ կտրոնը չի տպվել ու կարմիր ազդանշանա եղել, 3 դեպքն էլ բացառապես աշխատանքի ընթացքում թույլ տրված վրիպան արդյունք, այսինքն անձնագիրը մեկ անգամ անցկացնելուց հետո, որ սարքը չեն սպասել կարդատվյալները, երկրորդ անգամ են փորձել անցկացնել։ Այս է իրականությունը, որը տեղի ունեցել այդ ընտրությունների ժամանակ։